Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 Talk Show-ին, Աժանանում է շոուներ, շնորհակալություն սիրելի կենդանիներ, ով կուզի մեծ-մեծ կփրտի, կատու մորթի, շուն մորթի, ֆարշով կսարքեն առանձին, դու շոնկա, գավերդի, վառումից բաժանվել է ագուցինը, իցե գուցինը, եթե գուցինը, Թոմաս Բեդը պարազիլ, գարի Սարկիսյան քրակադիլ, սասկսել են բզբզալ, բխտոր ջրում դուք ворսա, աշխարհին հուզող միակ լուրը, որ հասնում են Լուկաշենկո լուրը, այդի համար գժվում է Մաշա Ռասպուտինը, իցե գուցինը, եթե գուցինը, ցիրո գեյցի գերքը Երևանից նվիրում են քաչանի, քաչան լես մի դու ճանես, դիմանն է մաճի գանես, ախուր գնաց ու գնաց, քաչանը թողեր ծելացա, կակայա օսին լագիրախ Эти бяки на казади. Гуляй, качал. Աժում եմ մոլի սիրալված եմ։ Տիկին մակունց հիացթափված եմ։ Արարատ Միրզոյանով հիացած եմ։ Տիկին մակունց հիացթափված եմ։ Գևորգ Գորգիսյանով զմայլված եմ։ Տիկին մակունց հիացթափված եմ։ Աղազարյան Օվիկի համար մեռած եմ։ Տիկին մակունց հիացթափված եմ։ Չաչալ ես մի դու ճանես, դիմանն է մաճի գանես, ախուր գնաց ու գնաց, չաչալը թողեր ծելացա, կակայա օսին լագիրախ Эти бяки на казани. Гуляй, качал!